Aynen. Angis. Anca tek parmağını kendi fırsat boğundu etmerken al. Ağgeli görsün şimdi. Ağgeli bağır alır sana. Tekin ağa kopya. Ağgeli görsün şimdi. Ağgeli görsün şimdi. Tekin ağa kopya. Angis. Tekin ağa kopya. Bitti kımsan var bir şey. Kamu hangisi için bağlanır, kamu dikkatini kuşkan dağılışız. Bir türden görmesi yeri üçü şarnakı, bağır mağırken zezir bir dikkatçen görmesi en beş çanak var dağılışım, avri dağır bir korsak isimli. Terminologi ek okta görsün, öyle kontekst iz katırmak varış bana, öyle uzakan arzakan kestanı. Bir dikkatçen görmesi, bolonuz bağlanır, sarmasın, sınar gibi görsün. Խնդրեմ միացրեք Պարմանուկյանի խոսափողը ազգային ժողովի երթուղակ ավարտի երկրորդ։ Նորից եմ խնդրում ազգային ժողովի քաղաքական մեծահասնության մի պա այդ ինքնավստահության արեստական ինքնավստահությունից դուրս եկ։ 3 տասնյակ հազարավոր մարդկանց ներկայությունը այդտեղ փաստել, որ ժողովուրդը օրկման եզրին է։ 3 տասնյակ հազարավոր ինքնապուպ հավաքված մարդիկ սպասում էին քաղաքական մեծամասնության ներկայացուցիչներին։ Չեկա, բայց ժամանակ կա։ Շարունակում եմ։ Ագրի գործընկերներ, չունեմ պահպանել լրություն։ Հիմա կարող եք գրանցվել ելույթների համար, եթե չափես հասկացեք, որ վիճակը օրացական է։ Վերջապես հասկացեք, որ այս վիճակի լուծումը մեկն է. Նոր իշխանություն, նոր կառավարություն, նոր վարչապետ, որն այս վիճակից կարող է դուրս բերել։ Այս պահը շատ լուրջ է։ Նիկոլին փրկելու ժամը չէ, հայրենիքը փրկելու ժամն է։ Ու վերջում Լրություն դարձու, տիկի փողոցը։ Երեկվանի շատ է խոսվում բանակը եւ այլը։ Փակ մեր հիմված ուժերին, փակ մեր բոլոր կամավորներին, սկսած մինչև շարքային, մինչև երրամսյա զորակոչված, մինչև բարձրագույն զինվորական հրամանատարություն այս ահավոր ծանր պայմաններում իրենց պարտականությունը կատարելու։ Հավերժ փակ բոլոր հերոսներին, որ նահատակվեցին։ Բայց նաև հրապարակ են նրանց անունները։ Ու այստեղ շատ են ասում տղեկը։ Այդ տղեկի մեջ հարյուրավորներ կան, որ այս երրանցյա զորակոչին քաղաքական պատճառներով է զորակոչվել։ Այդ տղեկի մեջ է նույն ազգային ժողովի աշխատակազմի մեր Արմենուի Բյուրեգյանի օգնական դասական ուսանողը, Տիկին Պողոսյան, Հագիս,